Mart aser. Հեռանկատ մարդ. Լավ վիրաբույժ. Լավ ընկեր. Մարդ ամենաբուն իմաստով. Մանակի գլխավոր վիրաբույժ ռազմական բժիշկ Դանիել Մկրտչյանին այսպես են բնորոշում վերջին պատերազմը միասին անցած մարտական ընկերները։ Բուրսառության գնդապետը զինված ուժերի կազմում է 1998 թվականից։ Երևանի պետական բժշկական համալսարանի շրջանավարտն ուսումը շարունակել է Ռուսաստանում։ Պարտադիր զինվորական ծառայության անցնելուց հետո էլ վճռել է մնալ ու նպաստել հայկական բանակի բժշկական ճակատի ամրապնդմանը։ Այս տարիների ընթացքում զբաղեցելով մի շարք պաշտոններ, ղեկավարելով Զանգեզուրի կայազորային կենտրոնական կլինիկական հոսպիտալները։ Իմ ծառայության ընթացքում միշտ հաջողվել է, ես չգիտեմ ինչով է պայմանավորված, բայց միշտ հաջողվել է ստեղծել իրականում թիմ, այն թիմը, որը որ իր առջև դրված խնդիրը թիմային ձևով կարողանում է հասնել մինչև վերջ, մինչև ավարտին, և բոլոր խնդիրները կատարվել են լիարժեք։ Ես Հայաստանում չէ կարծում։ Դե ոչ մի կերպ լավ ու ժամանակ ընթացքում դա ամբողջությամբ կանցնի կարկավորես։ 40-ը մարտական գործողություններ տեսած բժշկի համար վերջին պատերազմն ավելի ծանր փորձություն էր, բայց այս մարտական խնդիրն էլ լիարժեք հաղթահարելի դարձավ շնորհիվ իր բացառիկ պրոֆեսիոնալիզմի։ Սեպտեմբերի 27-ին ինձ խնդիր դրվեց Ստեփանակերտի կենտրոնական հոսպիտալում կազմակերպել վիրաբուժական ծառայությունը։ Նույն օրը անմիջապես մեկնել եմ Ստեփանակերտ, այնտեղ կատարել մեկ վիրահատություն ընդամենը, և ծառայողական անհրաժեշտությունից ելնելով նույն օրը գնացել եմ Մարտունու առանձին բժշկական ջոկատ։ Եվս մեկ օր Մարտունիում անցկացնելուց հետո Դանիել Մկրտչյանը սեպտեմբերի 30-ին հրաման է ստանում տեղափոխվել Իշխանածոր և իր ձեռքն առնել ճիրականի մարտական դիրքերին առավել մոտ գործող Դաշտային հոսպիտալի ղեկը։ Հաշվի առնելով տվյալ պատերազմի ժամանակ տվյալ ճակատի ուղղությունը, որը հարվածի հիմնական ուղղությունն էր, հաշվի առնելով դա, ասենց ասեմ, էմոցիաներս գուցե սառած էին, գուցե շատ ավելի ասենց գործնական ու աշխատանքային, որ կարողանամ իմ վրա դրված և ամբողջ գումարտակի վրա դրված խնդիրը փառքով, պատվով կարողանանք կատարենք ու չթողնենք ոչ մի վիրավոր առանց բժշկական օգնության։ Կրիվների ամենաթեժ շրջանում պրոֆեսիոնալ վիրաբույժի մուտքը Իշխանածոր նոր ուժ ու կորով է հաղորդում բժշկական գումարտակի անձնակազմին, և սպիտակ բանակի մարտիկներն էլ ավելի մեծ ոգևորությամբ են շարունակում իրենց առաքելությունը։ Ցուցաբերվել է բարձր աշխարհի բժշկական օգնություն իր ղեկավարությամբ և իր օգնությամբ, իհարկե։ Կատարվել են բազմաթիվ վիրահատություններ, որոնց ժամանակ իր օգնության կարիքն է եղել, բնականաբար անխոս եղել է մեր կողքին, լինելով և վիրաբույժ, և մարդ, և բժիշկ, բոլոր իմաստներով ամեն ձև մեր կողքին եղել։ Նվիրյալ վիրաբույժը պատերազմում իր սխրանքների մասին չափազանց համեստորեն է խոսում։ Փոխարենը բժիշկներն են պատմում, որ չէր հասցնում շունչ քաշել։ Անգամ անօթաչու թրչող սարքերի անդադար և միալար գվվոցը չէր ստիպում Դանիել Մկրտչյանին դադարեցնել բուժօգնությունը, ինչը պայքարի օրինակ էր դառնում նաև մյուսների համար։ Երբ որ Դանիել Մարատի չի կողքին էիր, կապ չունի, որ դու առաջնագծին այդքան մոտ ես ու սպառնալիք կա, այնքան հանգիստ էիր քեզ զգում ու մեր բժշկական անձնակազմից յուրաքանչյուրը կարող է փաստել, որ մոռանում էին, որ Դաշտին այդքան մոտիկ են առաջնագծին ու իրենք իրենց գործն են, ուղղակի իրենք իրենց գործն էին անում։ Դանիել Մարատիչի հանգստությունը նույն այդ դժվարին պահերին մեզ ստիպելա, որ մենք չվախենանք, չանհանգստանանք, շարունակենք մեր գործը, անկախ ամեն ինչի շարունակելու ենք, բայց իր ոգևորությունը և իր մոտեցումը մեր անձնակազմի հանդեպ ստիպելա, որ մենք հանգիստ շարունակենք մեր աշխատանքը։ Պետք էր ռեանիմացիային օգնում, պետք էր վիրահատարան, պետք էր առաջին օգնություններ ցույց տալիս, նա բոլորի կողքին էր, որպես իր աշխատանքի նվիրյալ։ Մարատիչը անհամար ու անդադար վիրահատությունների միջնադադարում հասցնում էր ոչ միայն կյանքեր փրկել, քաջալերել իր անձնակազմին, այլև սեր ու ջերմություն հաղորդել յուրաքանչյուր զինվորի։ Մեր վիրավորներից մեկն էր, այնպես թմբլիկ տղա էր, այրվածքներով էր ու բեկորային վնասումներ կար, նեղվում էր այդ իր ծանրությունից, որ դժվարությամբ էին դնում բան, Դան Մարատիչ մոտեցավ, ասեց, Պոնչո ջան, մի անհանգստացին, հետ ես քեզով ա բուժում, գլխավոր վիրաբույժն ա մոտեցել, դու էլ ուզում ես չբուժեն քեզ, լավ ա լինելու ամեն ինչ, ու այն մոտեցումը ամեն մի զինվորին, որ իր երեխեքն են հաստատ, հասնում էր բոլորին ու ժամը կապ չուներ։
Daniel Măgărceanii համար սկզբունք այն էր, եթե վիրավորը հասել է հոսպիտալ, ապա պետք է ապրի։ Մարտադաշտում մարդն չող, բայց վիրահատական սեղանին սպառված ուժերով կյանքին հրաժեշտ տվող զինվորին ձեռքերով բառացիորեն խլել են այն աշխարից, պատում են գործընկերները և մտաբերում պատերազմի հերթական դրվակը, երբ բժիշկներով միասին գրեթե անշնչացած մարմնին դարձյալ կենդանություն են հաղորդել։ Վիրավորը, որ բերվեց ինկասացիոն մեքենայով, այդ ժամանակ մենք մոտիկացանք, չհասցրինք հիվանդին հանել, որ տանենք մեր վիրահատարան, քանի որ հիվանդի մոտ գիտակցություն չկար ու ինքը ծանր վիրավոր էր։ Այդ ժամանակ մոտիկանալուց Դանել Մարատիչը գլխով խփում է ինքը ավտոմեքենայի դռան այդ սյունին, այդ անկյանը ու վնասում է իր գլուխը, բայց չի նայում ինքը այդ վնասվելուն, մենք այդ հիվանդին մաքսիմալ արագությամբ հիվանդին ցենտրալ կատետրը տեղադրվում է ու հիվանդը փրկվում է այդ ժամանակ։ Դե ոնց ենք այդ փոքր տեղը մենք երկուսով ինտուբացիա արել վիրավորին, հիմա որ ասեք երկուսով մտեք մեջ, իջեք, չեն կարողանա։ Ու աստծուն փառք, այդ վիրավորը ապրում է մինչև այսօր։ Հայրենիքի պաշտպաններին փրկելիս բժիշկը նաև ինքն է ծանր հիվանդացել, աշխատել է 39 աստիճան ջերմելու պայմաններում, բայց ենթակա անձնակազմին լքելու հրամանը հրաժարվել է կատարել։ Ձայնը ամբողջությամբ կտրվել էր, բարձր ջերմություն ուներ, բայց դա չէր խանգարում իրեն մնալ անձնակազմի և վիրավորների կողքին, և նույնիսկ այնքան էր ձայնը կտրվել, որ երբ որ զանգում էին իր հեռախոսին, ես էի պատասխանում, և ինչ որ ինքը պետք է փոխանցեր, ես էի խոսում բարձրախոսի միջոցով, բայց դա չխանգարեց, որ նա միջև վերջ մնաց իր անձնակազմի կողքին։ Իրականում այն հոգեկան ապրումները, որ յուրաքանչյուր վիրավորի հետ խաղաղ պայմաններում մի մեկ վիրավորը գուցե կբերեր ծանր ստրեսի, ծանր ապրումների, այդ օրերին իհարկե բազմաթիվ վիրավորների մեջ գուցե օգտագործելով օրգանիզմի բոլոր պաշարները եւ ֆիզիկական եւ հոգեբանական եւ հոգեկան պաշարները դիմակայում ես կուտակվածը կարողանում ես օգտագործել, իսկ իրականում ծանր ստրեսային վիճակ եւ ֆիզիկական եւ հոգեբանական գերհոգնածություն զգում ես, զգացել եմ, անձամբ ես զգացել ապրել եմ մարտական գործողությունների ավարտից հետո։ Փորձառու ռազմաբժշկի շնորհիվ, չնայած ճշնամու թիրախավորմանն ու բազմաթիվ հարվածներին, Իշխանաձորի հոսպիտալը կանգուն մնաց մինչև ջրականի անկումը։ Իշխանաձորից հեռանալուց հետո Դանիել Մկրտչյանի հրամանատարությամբ բժշկական գումարտակը կյանքեր փրկելու իր առաքելությունը շարունակում է որոտանում։ Ստեղծված իրավիճակը թե ապահովության, թե կոմֆորտի առումով, թե բժշկական օգնության շարունակական ցուցաբերման առումով ինչ որ բանի հասել ենք, հաջորդ էտապում ինչի մասին մտածենք, մեզ ինչ կարա նաև սպասվի հաջորդ քայլին, ու միշտ այդ քայլերի մասին ինքը բարձրաձայն մեր։ Եվ քողարկումը ճիշտ կազմակերպեց հոսպիտալի և տարահանումը, որի շնորհիվ իրականում շատ բազմաթիվ կյանքեր են փրկվել մեր մոտ։ Վիրաբույժի և իր անձնակազմի անհամար ջանքերի արդյունքում Իշխանաձորի հոսպիտալում արձանագրվել է մահացության ցածր ցուցանիշ, իսկ հազարից ավելի վիրավորներ նոր կյանք են ստացել։ Որպես առաջնորդի Դանիել Մկրտչյանի համար թանկ էր նաև բժշկի կյանքը։ Իհարկե, հիմնական խնդիրը դա մեր վիրավորներին բժշկական օգնություն ցուցաբերելն է, բայց որպես հրամանատարի ինձ համար մեծագույն խնդիր է նաև իմ ենթակա անձնակազմի անվտանգությունը, որը ստացվել է, կարողացել ենք ճիշտ կազմակերպման արդյունքում, ես ասեմ, գրեթե անկորուստ, անձնակազմի կորուստ ընդհանուր մեկ վիրավորում չենք ունեցել և չենք ունեցել գրեթե մեր բժշկական սանիտարական տեխնիկայի և բժշկական սարքավորումների որևիցե կորուստ չենք ունեցել։ Բանակի գլխավոր վիրաբույժն ու բուրսառայության գնդապետն այսօր էլ շարունակում է իր հայտնանվեր գործունեությունը։ Օրվա յուրաքանչյուր պահի պատրաստ ու պատրաստական մասնագիտական իր կարողությունները ծառայեցնել ԻՇԱ հայկական բանակի բարարության և զինվորականի կյանքի ու առողջության պահպանության։ Լաուրա Մամյան, Սիփան Գյուլումյան, Զինուշ